Եվ այսպես, հարգելի բարեկամներ, կարևոր տեղեկություն ենք ներկայացնում, խնդրում ենք բաժանորդագրվել ալիքին և դիտել մինչև վերջ։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը դեմ է քվեարկել Հայաստան խմբակցության սահմանագծման և սահմանազատման հիմնախնդիրների մասին նախագծին։ Նախաձեռնության հեղինակները Հայաստանի Հանրապետության կառավարությունից մասնավորապես պահանջում են զերծ մնալ որևէ բանակցությունից, գրավոր կամ բանավոր համաձայնություններից, որոնք կխախտեն Հայաստանի Հանրապետության սահմանադրության պահանջներն ու հայ ժողովրդի հավաքական կամքը, արտահայտված անկախության հռչակագրով Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև սահմանագծման և սահմանազատման վերաբերյալ հարցը որևէ կերպ տարանջատել Արցախի ժողովրդի իր պատմական տարածքում ինքնորոշման իրավունքի երաշխավորված իրացումից։ Իշխող մեծամասնությունը նախագծին դեմ է քվեարկել, պատճառաբանելով, որ առաջարկվող հայտարարության նախագիծը իր բովանդակությամբ առավելապես ներքաղաքական է։ Պարունակում է կառավարության հասցեին ուղիղ կամ անուղակի անհիմն մեղադրանքներ և ըստ էության հանդիսանում է գործող ընդդիմության ներքաղաքական խոսույթի արտացոլումը։ Կասկած չկա, որ իշխող մեծամասնությունը դեմ կքվեարկեր նաև այն պարագային, եթե հայտարարության տեքստում բացակային ներքաղաքական բաղադրիչն ու մեղադրանքները։ Այդ պարագային, սակայն իշխող ուժը փաստարկ չէր ունենա և դա այլ իրավիճակ է առաջացնում։ Մյուս կողմից, եթե Հայաստան դաշինքի համար առաջնային են ազգային խնդիրները, ինչն է խանգարում հայտարարության տեքստից հանել այդ ձևակերպումները, որոնք առանց այդ էլ 7-24-ի ռեժիմով այս դաշինքին հարող մեդիան և փորձագետները սփռում են։ Որն է խնդիրը Հայաստանի Հանրապետության համար ճակատագրական հարցերի վերաբերյալ հայտարարությունը ընդունվի, թե առիթ տրվի մերժման։ Սա առաջի դեպքը չէ, եւ ռուսական քվոտաներում կազմավորված խորհրդարանը Փաշինյան-Քոչարյան տանդեմում հեռու է պահում կարևոր խնդիրների քննարկումից ու որոշումների ընդունումից։ Դրանք կանխամտածված վերածելով էժանագին բազարների առարկայի։ Սեպտեմբերի 27-ը զոհերի հիշատակի օր հայտարարելու շուրջ Հայաստան Դաշինքի պատգամավորների եւ Փաշինյան կառավարության միջև ծավալված ինտելեկտուալ վարժանքները և դրանց հանրային արձագանքը վկայում են երկու կրիտիկական հանգամանքի մասին։ Առաջին, իշխանությունն ու պարլամենտական փոքրամասնությունը ձեռք-ձեռքի տված իրականացնում են թշնամական մեծ ծրագիր, որի նպատակն է հայկական պետության վերացումը և երկրի հայթափումը։ Երկրորդ, երևանյան թշնամական քարոջամիջոցների կողմից մշակված բնակչությունը գտնվում է ազգային ինքնության կորուստյան շեմին։ Ինչն է ստիպում նման եզրահանգման գալ։ Տեղեկություններին համաձայն 2021-ի ամռանը Ռուսաստանի Դաշնության կառավարող շրջանակներում իրենց իսկ կազմակերպված Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընտրությունների առիթով գրավ էին դրել Քոչարյանի օկտին 1-10 հարաբերությամբ։ Փաշինյանի հաղթանակին հատուկեն դրածները հարստացան։ Ռուսաստանի Դաշնության վերնախավը լավ եւ ցավոք թյուր կարծիքի էր մեր ազգի մասին, ենթադրելով, թե բացահայտ պոպուլիստը գոնե նոեմբերի 9 ֆիասկոից հետո կմերժվի հակառակ բոլոր մնացած հանգամանքների։ Տեղեկությունները Բաքվից եւս վկայում են, որ այնտեղի պարագլխի շրջապատը կարեկցանքի աստիճան ապշած էր հայ ժողովրդի միամտությունից, Քոչարյանի վարկաբեկված լինելու մասին քաջատեղյակ լինելով հանդերձ։ Փաշինյանի ընտրվելը Բաքվում Ալլահի շնոր համարեցին, ում էին մի կտոր հաց տվել։ Սրանք ախտանշաններ են, որ որևէ առնչություն չունեն այսպես կոչված պարտության սինդրոմի հետ, այլ վկայում են շատ ավելի խորը արմատավորված հիվանդության մասին։ Բաքվից մեկ այլ տեղեկությամբ այնտեղ հետաձգում էին պատերազմական գործողությունների սկիզբը, ենթադրելով, որ լայնածավալ գրոհը կառաջացնի հայերի համախմբում 2016-ի օրինակով և հակառակ մեծականակ զոհերի, Հայաստանը 1-2 շաբաթից ընդունակ կլինի հակահարձակողական գործողությունների։ Դրանց հետևանքով տարածքային և մարդկային կորուստները կարող էին հանգեցնել պարագլխի հանդեպ ճակատագրական դժգոհություն։ Մոսկովյան պլանավորողների սակայն հաջողվել էին թուրք հրամանատարությանը փոխանցել այն պատկերացումը, որ 2018-ին իշխանության բերված Նիկոլ Փաշինյանը բացարձակապես ընդունակ չէ ադեկվատ որոշումների։ Ընդունված է, որ Բաքվի համար էական էր մայիսի 9-ի տոնակատարությունը Շուշիում։ Իրականությունը այլ է։
2020 թվականի սեպտեմբերի 27-ի պատերազմի օկտին վերջին փաստարկը եղավ Նիկոլ Փաշինյանի սեպտեմբերի 21-ի Հայաստան 2050 շնորհանդեսը։ Բացի այդ, թուրքերը վստահեցվել էին սաբոտաժի միջոցով հայկական բանակի մարտունակությունը վճռական պահերին փլուզելու գործակալական ցանցի կարողությամբ։ Ըստ նախարար Շոյգուի խոստովանության, Արցախում Հայաստանի դեմ ռուս-թուրքական համատեղ բարդ օպերացիա էր իրականացվել։ Ինչպես եւ ցանկացած ռազմական գործողություն, այս մեկն էլ պարունակում էր քայքայիչ ներդրումների եւ սաբոտաժի պլան։ Նա, ով կասկածում է թշնամական ցանցի հնարավորություններին, կարող է գնահատել Երևանյան ռուսանպաստ մեդիայի բնակչության շրջանում ծայրահեղ հուսալքություն սերմանելու անսահմանափակ կարողությունը։ Դրանցում բոլոր աշխատակիցները հայ են, ինչպես եւ Հայաստան Դաշինքում ու ԿՊ-ում։ Նույնը վերաբերվում է հայ փորձագիտության մեծամասնությանը։ Կառավարությանը սպասարկող վերլուծական խմբերը միաբերան պնդում էին պատերազմ չի լինի։ Հիմա նրանք նույնպես միաբերան պնդում են հայերը դիմադրելու ռեսուրս չունեն։ Թե մեկը, թե մյուսը բացարձակ սուտ է։